Սակայն մեր գլխավոր խնդիրը շարունակում է մնալ չլուծված։ Հայաստանը դեռևս ղեկավարում է մեր բոլորի համար գոյաբանական վտանգ ներկայացնողը։ Այս օրերի ընթացքում, սիրելի հայրենակիցներ, մենք կարել ենք ամեն ինչ, որ նա վերջապես հեռանա, դրանով հնարավորություն տալով Հայաստանին ու հայ ժողովրդին ապրելու։ Ցանկացած այլ իշխանության համար եղածն արդեն բավարար կլիներ, որ նա հեռանար։ Սակայն ակնհայտ է, որ սրանց համար աթոռից թանկ բան չկա և պատրաստ են հանուն այդ աթոռի նոր արյուն թափելու։ Սիրելի հայրենակիցներ, մենք այս ողջ ընթացքում առաջնորդվել ենք բացառապես խաղաղ ակցիաներ իրականացնելու սկզբունքով։ Մենք հայտարարել ենք, որ չենք գնալու արյունահեղության ճանապարհով։ Մենք հայտարարել ենք, որ մեր հոգին չի փառավորվում ոստիկանին մահակով հարվածելուց արյունահեղություն կազմակերպելուց։ Եվ եթե որևէ մեկը սրա համար պետք է մեզ մեղադրի վճռականության բացակայության մեջ, ապա ես ուղիղ հայտարարում եմ. Մենք չունենք հայ սպանելու վճռականություն։ Մենք հեռացնելու ենք Նիկոլին, հեռացնելու ենք հաստատ, բայց դա անելու ենք անարյուն։ Սիրելի հայրենակիցներ, առաջին օրվանից մենք հստակ դրել ենք մեր նպատակը և ընտրել մարտավարությունը, որը մեզ թույլ է տալու կոնկրետ ժամանակահատվածում հասնել այս նպատակին։ Ես պետք է արձանագրեմ, որ մեր պլանավորած քայլերը մենք իրականացրել ենք ամբողջությամբ։ Սակայն այս իշխանությունների բացառիկ լպրշությունը, ցինիզմը, աշխարհակահաղական իրավիճակը իրենց ազդեցություն են թողել մեր ծրագրերի վերջնարդյունքի վրա։ Ուստի մենք հիմա կանգնած ենք մարտավարության փոփոխության